Kirienko եւ համար 96 Պետրոս Ավետիսյան։ Վտանգավոր է Ռանկո Միխայլովիչ արված Վիմեր Կատի։ Ֆեդերացիայի պատվիրականնա Թադևոսյանն է, ձեր մեկնաբանը Ռոբերտ Գասպարյանն է արված եւ գոլ։ Գոլացում դեպի ձախ Պետրոս Ավետիսյանը կենտրոնում է։ Աջելի չի եղել եւ ինչ է անում Բոլևիչը Պետրոս Ավետիսյան Ազարով։ Ոչ, բարոբար գիտենք, որ դարպասապանները երկարաթև շապիկներով են, դե արված է, նորից փոխվում է գրոյի ուղությունը, շատ լավ փոխացում է, արված, իրենց վրա են ընդունում Ալաշկերտի ֆուտբոլիստները, Էմսիս, արված անկյունայի, փորձեց գտնել Ռայմոնդ Անանեջյասին, Ազարով, Ավետիսյան, Ազարով, Կիրիենկո արված եւ որսում է գնում Հեզեկուր Դաղբաշյան, Հեզեկուր ապսաս, որ է չկա խաղից դուրս վիճակ, արագ փոխանցում, արագ գոլ եւ վերևի արվածում Կովալեն, Կիրիենկո Ազարով, Կիրիենկո փոխանցում, Ավետիսյան արված շեղ է, Էմսիս Ջիասի եւ գոլ, արեց իր գործը Ռայմոնդ Անանեջյասի, 1-1, նոր Ալաշկերտ 1-1, հիանալի ֆուտբոլ ենք դիտում բարեկամներ, ինձ է մեծ բավականություն եք ստանում ու նորից Պետրոս Ավետիսյան, նորից ու նորից Պետրոս Ավետիսյան, ահա տեսեք, հայլում փոխանցում էր, ուղակի չկար խաղից դուրս վիճակ, կարծես Պետրոս Ավետիսյանը չէր, անընդհատ նման են կազմվածքով Ավետիսյանը եւ Կիրիենկոն, դա Կիրիենկոն էր, ոչ մի խաղից դուրս վիճակի մասին խոսք չկար եւ այստեղ արդեն Չանչարևիչը չփրկեց, Գլիշիչ է, ուր է, նրա փոխարեն Վադիմ Պայրելի համար 21 գրոհում է Նոան Պայրելի արված դարպասին եւ Ոսկանյանն է նրա դեմ փոխանցում, Տուգանային հրապարակ հերթրոնական արձակվողի դիրքում, բայց ամենայն հավանականությամբ չի գնա եւ ինչ է սա, ինչ էր սա, 1-0, կորցնում է գնդակը Վիմեր Կատին, Կոելյո արված, Կրուչկով հերացնում, իստը իրավունք չունի թույլ արվածելու, Դեդեչկո արված, եւ Գլիշիչ հիանալի է խաղում, Գլիշիչը, Բեզեկուր արված, եւ Վիմեր Կատին հերացնում է Դավիդյան, եւ հիմա նորից Ալաշկերտում է փոխացում, Պետրոս Ավետիսյան, Ավետիսյան փոխացում, եւ հերացնեմ, որ Ալեքսանդր Գլիշիչին փոխացում, հերացված է գնդակ, այդ կես վտանգավոր պայեր, Մարությունյան արված շեղեր, Դավիդյան եւ այստեղ Պետրոս Ավետիսյան արված, ոչ ծումա, եւս մեկ չկա կանոնների խախտում, կարմիր դեղին է ցույց տալիս, այլ ոչ թե կարմիր, դաշտում Էրիկ Դալբանդյանը, որովհետեւ ամբողջ ավելացված ժամանակի ընթացքում վիճաբանություն էր դաշտում, փոխանցում Դավիդյան, եւ վերջ, Ալաշկերտը դուրս է գալիս։